Russian election itself, it was of course significant for the return of Vladimir Putin to the presidency. What was interesting, though, was actually the pre-election situation in Russia, where a rather spontaneous display of unhappiness, discontent against Putin emerged. In other words, what this means is Putin's return was not as popular as it was thought. Putin's promises of stability and security weren't enough for most Russian people. What's interesting as well is the emergence of an opposition against Putin within Russia. What's important, though, is the opposition in Russia is united only in terms of opposing Putin. And is divided over every other issue. That's why we see a very split or divided, fragmented opposition in Russia. While the opposition in Russia politically is rather marginal or insignificant, but what is important is the level of discontent or unhappiness with Putin. Interesting for an implication for Armenia as the May parliamentary elections approach. Is that the lesson from Russia is that it's very dangerous to ignore popular demands for change and reform. One lesson for the Armenian government was, if such a demonstration emerged in Russia against Putin of all people, then the election is very serious. Հայաստանի համար մեկ այլ դաս Ռուսաստանից այն է, որ եթե նման մեծ դժգոհություն առաջացավ Պուտինի դեմ Ռուսաստանում, ապա մեր ընտրությունները շատ ավելի կարևոր են դառնում. And in many ways, Armenia's May election is its most important election in history. Եվ շատ դեպքերում Հայաստանում մայիսին կայանալիք ընտրությունները Հայաստանի պատմության մեջ ամենակարևոր ընտրությունները կարելի է համարել. Armenia's election has to be one of its best. Հայաստանի ընտրությունը պետք է լինի նրա լավագույն ընտրությունները. Expectations are much higher outside and inside Armenia. Ակնկալիքները շատ ավելի բարձր են ինչպես Հայաստանի ներսում, այնպես էլ Հայաստանից դուրս. The second lesson for Armenia, however, is not the election in Russia itself. Հայաստանի համար երկրորդ դասը հենց միայն Ռուսաստանում տեղի ունեցած ընտրությունները չէին. The second lesson is the Western reaction and the international reaction to the Russian election. Երկրորդ դասը Հայաստանի համար Ռուսաստանի ընտրությունների հանդեպ արևմտյան վերաբերմունքներ, արևմտյան ռեակցիաներ. Because in many ways, Russia's presidential election was unfortunately not very free and fair. Որովհետև Ռուսաստանում տեղի ունեցած ընտրությունները շատ դեպքերում դժբախտաբար ազատ եւ արդար չէին. But the Russian election had an interesting combination of old traditional violations, but also new violations. Ռուսաստանի ընտրությունները իհայտ բերեցին նոր մի կոմբինացիա, հին արդեն սովորած ուրեմն կեղծումների եւ ավելի նորովի կեղծումների նոր մոտեցումների. In terms of typical post-Soviet elections, we saw ballot stuffing, carousel voting, or multiple voting. Հետխորհրդային ժամանակաշրջաններում մենք այնտեղ տեսանք ինչպես լցոնումներ, կեղծումներ եւ կարուսելներ. Also two new kinds of violations. Ինչպես նաեւ երկու նոր տեսակի կեղծումներ. The first was the pro-Russian government movement used fake or illegitimate
election monitors. Առաջինը դա ուրեմն կառավարամետ, իշխանամետ ուժերն էին, խմբավորումները, որոնք օգտագործում էին կեղծ եւ ոչ սարքի մոնիտորներ։ In other words, election observers sent by the government would go to the polling station and take the seats of real election observers or proxies. Այլ կերպ ասած, կառավարության իշխանության մարդիկ կգնային ընտրատարածքներ եւ կնստեին այն տեղերում, որտեղ որ պետք է նստեին հանձնաժողովի անդամները։ The second new development was the Russian government installed 90,000 cameras in the polling stations. Երկրորդ նորամուծությունն այն է, որ Ռուսաստանի իշխանությունները ներդրեցին 90,000 կամերաներ, տեսախցիկներ ընտրատարածքներում։ Most of the cameras that worked, because not all of them did, showed a very fuzzy or non-clear image. Այդ տեսախցիկներից նրանք, որոնք աշխատեցին, քանի որ նրանցից ոչ բոլորը աշխատեցին, ցույց տվեցին ոչ շատ հասկանալի պատկերներ։ Some of these cameras didn't have batteries or electrical power. Այս տեսախցիկներից որոշները չունեին էլեկտրաէներգիա եւ չունեին ուրեմն վերալիցքավորման միջոցներ։ What was most interesting or amusing was some of the live cameras at nighttime would show sunshine in the polling station. Հետաքրքիր այն է, որ այս կամ տեսախցիկներից որոշները գիշերով ցույց են տալիս ուրեմն լույս, արևային լույս ընտրատարածքում։ But the international reaction to the Russian election was not very strong. Բայց Ռուսաստանի ընտրությունների հանդեպ միջազգային արձագանքը այդքան ուժեղ չէր։ Because in the bigger perspective, the West and the international community does not have much leverage over Russia. Որովհետև ավելի լայն առումով միջազգային հանրությունը կամ արևմուտքը Ռուսաստանի դեմ շատ լծակներ չունի։ What was also interesting is in December and January there were 100,000 anti-Putin demonstrators. Հետաքրքիր այստեղ այն է, որ դեկտեմբերին եւ հունվարին հավաքվեցին 100,000-ավոր ցույցեր ընդդեմ Պուտինի։ But as recently as March 10th, we saw much smaller demonstrations. Բայց ընտրություններից հետո մենք տեսանք շատ ավելի փոքր ցույցեր։ Is Russia and Armenia is Armenia. Առաջին այն է, որ Ռուսաստանը դա Ռուսաստան է, իսկ Հայաստանը Հայաստան։ In other words, expectations and demands in Armenia are much higher than they were on Russia. Այլ կերպ ասած, Հայաստանում ակնկալումները եւ սպասումները ընտրությունների շատ ավելի բարձր են, քան դրանք Ռուսաստանում էին։ And in the Armenian case, it's the Armenian government itself that's also promising greatly improved elections. Եվ Հայաստանի առումով հենց իշխանություններն են, որ խոստացան շատ ավելի բարելաված ընտրություններ։ The other key difference was, unlike Russia's presidential elections, Մեկ այլ տարբերություն, որ ի տարբերություն Ռուսաստանի նախագահական ընտրություններին, what the Armenian election is really about is a new conflict. Հայաստանի ընտրությունները վերաբերում են մի նոր կոնֆլիկտի, No longer between the opposition and the government, որը տեղի չի ունենում իշխանության եւ ընդդիմության միջեւ։ but a conflict within the ruling coalition. Դա մի կոնֆլիկտ է, որը տեղի ունենում հենց կառավարող իշխող կոալիցիայի միջեւ։ A real and increasing conflict or confrontation and competition between the Republican Party and prosperous Armenian Party. Իրական եւ սաստկացող կոնֆլիկտ եւ մրցակցություն հանրապետական եւ Բարգավաճ Հայաստան կուսակցությունների միջեւ։ Of course, under Putin, Russia will continue to mediate between Armenia and Azerbaijan over Karabakh. Առաջին այն է, որ Պուտինի կառավարմանալուք եւս Ռուսաստանը կփորձի միջնորդի դեր կատարել Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ։ But unlike Medvedev, Putin will have less patience and much more pressure. Բայց ի տարբերություն Մեդվեդևի Պուտինի կունենա շատ ավելի քիչ համբերություն եւ շատ ավելի հատված կլինի ճնշում գործադրելու։ The other deeper trend is as Russia improves relations with Azerbaijan, this may affect the Minsk group process. Եվ երկրորդ ավելի խորը միտումը Ռուսաստանի հարաբերությունների բարելավումը Ադրբեջանի հետ կարող է որոշակի ազդեցություն ունենալ Մինսկի խմբի վրա։ But overall, we shouldn't expect any change in the peace process for 10 to 15 years. Բայց ընդհանրապես մենք չպետք է որևէ լուրջ փոփոխություն ակնկալենք խաղաղ գործընթացում առաջին 10-15 տարիների ընթացքում։ The problem of the peace process is not Moscow, Paris, or Washington. Խաղաղ գործընթացի խնդիրը ոչ Փարիզն է, ոչ Մոսկվան, ոչ Վաշինգտոնը։ The problem is limited to Baku.
խնդիրը սահմանափակվում է, պրոբլեմը սահմանափակվում է Բաքվով։ Baku, if they had Eurovision every year, wouldn't be able to strengthen its position. Նույնիսկ եթե նրանք ամեն տարի ունենան Եվրոտեսին, նրանք չեն կարողանա ուժեղացնել իրենց դիրքերը։ The more Azerbaijan threatens war, the more embarrassing it is for Azerbaijan. Եվ ինչքան շատ է Ադրբեջանը սպառնում պատերազմով, այնքան շփոթմունք է հենց դա առաջացնում Ադրբեջանում։ But in terms of Russian policy, it's also important to remember that Putin has returned officially as president, but he's never unofficially left as president. Բայց Ռուսաստանի առումով պետք է հիշել, որ թեպետ Պուտինը վերադառնում է որպես նախագահ, սակայն իրականում երբեք չէր հեռացել նախագահի պաշտոնից եւ դիրքից։